Անցնենք հաջորդ դասը, դուրս մենք արտակարգ իրավիճակների գրեփշների հետ կապված եւ ունենք մի հատ հարց, որը շատ փոքր է եւ մենք parza հաջորդ հարցի հետ կմիացնենք բացատրության հետ կապված exception class։ Ուրեմն բանից parzում են ձեւի class կա եւ վերևը մենք օրինակների մեջ տեսանք, որ մեզ ծառայություն մատուցեց այդ class-ի օգնության որոշ մշակումներ գնաց ինֆորմացիայի հետ կապված եւ այլն։ Տեսեք, ինքը using system անունի տարածքում է գտնվում։ Եմ մենք ես մի հատ օրենք ունենք, եթե չեք մոռացել։ C#-ը ունի հետաքրքիր անցում։ Ինչ ձեզ գաղափար տալիս է, միանգամից այդ class-ը տալիս է։ Պարզա։ Հարց լսարանին. ինչպիսի այդպիսի class-ներ եք անցել։ Շատ լավ, լսարանից ճիշտ պատասխաններ, այո, C# ունի այդպիսի բան, օրինակ, array-ը, որը վեկտորին փոխանցող եւ տալիս է string-ը, նույնիսկ delegate-ը, որ public ունի delegate Եվ նրանց մեջ երևի ամենա հետաքրքիր տարածված enumeration-ներ, enum class գոյություններ, որ երբ որ մենք թվարկման հետ ենք աշխատում, մեզ ծառայություն մատուցեց։ Հիմա եթե մենք արտակարգ իրավիճակների տեխնոլոգիան ենք անցնում, արտակարգ իրավիճակներ, ապա ինքը մեզ արդեն ծառայություն է տալիս, եւ միթե թե դրա մասին խոսացել ենք այստեղ, որ exception class system exception class կա։ Ինչն է հետաքրքիր այստեղ, մի հատ սխեմա գրված, որը որ չի ասի լավագույնն է, հետագայում ինքը շատ ավելի լավ մի հատ սխեմա իմ կողմից կգծվի, նեգլից եմ ոնց որ ուղակի կոպի պաստ արել մի 10 քանի տարի առաջ, բայց վատը չի, ուղակի ինֆորմացիա, exception class, պապայի պապան, այսինքն ամենավերևն է, բազային է կանգնում, այս գծածները ժպիտը ցույց տվեց, որ պապաբարը դուրս եկավ, հա, պապայի տղա դուրս եկավ, կնայենք մի վարքյան exception class, բոլորը ժառանգականությամբ կապված են, անցել եք, գիտեք, այսինքն երբ ներքևից է, վերևինից հաստատ ինքը գոնե օգտվում է, կա system exception, io exception, նույնիսկ application exception-ը լի կան, ճիշտն ասած, ասենք io exception-ը մուտքի էլ C# 2 ֆայլեր, ինտերնետ, նմանատիպ բաներ, նույնիսկ գոյություն զուգեր պրոգրամի exception-ներ կտեսնենք, system exception-ներում մեզ հետաքրքրող մասը, որ մենք այսօր մի կերպ stack-ով, array-ով եւ 0-ի բաժանելով տեսակ, մտավ arithmetic exception, այսինքն arithmetic exception-ը տեխնոլոգիա, որ իր մեջ շատ exception-ներ պարունակում է։ Եթե մենք հիմա կտեսնենք դրա մասին, ես բազմակի քեչերի մասին, որ խոսամ, դրա մասին կասեմ։ Այստեղ նույնիսկ այն overflow-ն չի երևում stack-ինը, շատ լավ կներ, բայց կոնե argument exception-ը կա եւ նմանատիպ բաներ։ Սխեմայի ամբողջ իմաստն է, որ մեզ հուշում է, որ exception-ները հիերարխիկ class-ներով կապված համակարգ ունեն եւ մենք կտեսնենք, որ առանձնակի օգտագործել ավելի ցածր հիերարխիան, թե ավելի բարձր հիերարխիան, մեզ կհուշի, որն է ավելի լավ։ Ես օրինակով ես դա ձեզ կբերեմ։ Մենք մի երկու բան անցանք վերևները, եթե հիշում եք, message, target-ը եւ source-ը անցանք, այս class-ի անդամներից ուրեմն message-ը անցանք, target-ը անցանք, այսը անցանք, արդեն մոտավորապես օրինակի վրա տեսել ենք, trace-ը կա, որ եթե օրինակում կա, մենք ստեղ կտեսնենք ներքևները միտեղ հաստատ կբռնացնենք, տեսնեմ որտեղ է գնում, կամ վերևներն է, ահա, ստեղ չէ, ստեղ չունեմ trace-ը, շատ լավ, եվ նմանատիպ exception-ների մի խումբ system exception-ից, որը մի մասը իմ գրաֆիկայում չկա, բայց այսօր շատ լավ քննարկեցինք, ուրեմն նույն reference չենք քննարկել, overflow-ն քննարկել ենք, memory-ն քննարկել ենք, ստեք overflow չկա, ափսոս չկա, կողեմ adaptation-ը կլնեմ այսօր հաստատ, նույնիսկ ստեղ կա divide by 0-ն, որը մեծ սիրով փորձեցինք անցնենք, index of range-ը մենք էլի փորձեցինք անցնենք, ինչևից է այս class-ը թույլ է տալիս այսպիսի մշակումներին, ինքը ձեզ արձագանքում է, որ մեզ համար ճիշտ բացատրություն տա, որսի մենք ճիշտ օբյեկտ վերցնենք եւ ճիշտ կողմնորոշենք, ճիշտ ուղումներ անենք ու ճիշտ հեռանանք կամ այդ ծրագրի հատվածից գնանք, կարեւորը որ right line կարեւորը մեզ տա, եթե կարեւորը տալիս է, ուրեմն դա կարեւոր է, երեքի խորանարդ կարեւոր ստացվեց, եւ միանշանակ այս հարցից հետո գալիս է հարեստական բացառիկ իրավիճակ, որ շնորհակալ եմ միանգամից լսարանից եղավ այդպիսի հարց, որ չկա արդյոք ինքնուրույն եւ այլն, մենք այս սրա մասին եմ ուզում խոսել, դրո թեթեվ ասել եմ,
Փորձենք արհեստական բացառիկ իրավիճակի տեխնոլոգիան բացատրել, բայց եկեք մի հատ գծեմ, որ ես հասկանամ ինչ եմ ուզում ասեմ, կարողա եւ չկարողանամ այս վարքյանին։ Տեսեք, մի հատ մոդել վերցրեցինք, ասեցինք, որ մի ֆունկցիա կանչելով թռիչքներ կա, f-ը թռնում էր, հետ էր գալիս, ծրագրի մի հատվածից մի այլ հատվածի հետ կապի միջոց ինչ մենք անցանք, հիշում եք այս վերջերս, հոյակապա, event անցանք, որը որ մի ծրագրի մի հատվածը մի այլ հատվածի հետ գտնում է ինչ որ կապի մեջ, event կապի մեջ, բացատրել եմ, չարժի հիմա իրեն հիշել։ Հետաքրքիր է, որ դրոն էլի կապի միջոց է, մի քիչ քուր եղբայրոնի go-to-ի նման է, այսինքն ֆունկցիա կանչելու նման է, բայց վերցնենք սենց, որ իր անունը հետեւյալն է, որ դրո որևէ տեղ որ դու գրում եք, երբեմն գրում եք հաստատ օբյեկտ, պարտադիր չի բաց լինում, այսինքն գրում ենք draw եւ ենթադրենք որևէ մի օբյեկտ, կամ կարող են գրել draw եւ որևէ exception, ասենք divide by 0 եւ այլն, կփորձենք այդ բոլորը, այս draw-ն գոյություն ունի եւ պատասխանը տեսեք հետեւյալն է։ Եթե ես որևէ տեղ հանդիպում եմ draw, ծրագիրը գնում է եւ ինչ-որ draw հանդիպեց, ապա draw-ն թրիչք է, թրիչք, aeroport չգնաք ես խոսքից հետո, ուրեմն թրիչքա կատարում, ինչ հատված է գնում, տեսեք, դրո չի թռնում ծրագրային որևէ հատված, ոնց որ SF-ը թռնում էր ենթադրենք այստեղ, դրոն թրիչք չի այդքան, որքան որ դրոն արհեստական առաջացնում է արտակարգ իրավիճակ, նորից եմ ասում, եկեք դեղինով գրեմ այդ բառը, չեմ օգտա, արհեստական, ավը արտակարգ ի իրավիճակ, ավիճի, տես փորձենք, ուրեմն արհեստական արտակարգ իրավիճակի մի հատ քննարկենք, փորձեմ ասեմ, ուրեմն հնարավոր է ինքը դեպքեր լինեն, որpիսի մենք թրիչք կատարենք, իսկ դրոյ եթե դուք ասում եք, միայն որտեղ կարա ինքը թռնի, դրոն կարա ցանկացած տեղ թռնի, միայն կարա թռնի մի տեղ, որ քեջ կա, պարտադիր չի մերը լինի, բայց մշակող պետք է թռնի, հակառակ դեպքում կկախվի ծրագիրը, հələ որ միտեղ դրո տակ, ինքը կկախվի ծրագիրը, պարզա որ այդ դրոն մշակ, ասինքն որ թռայի մեջ դրո դնեք, ինքը կթռնի այնտեղ, որտեղ որ քեջ կա, ասինքն մշակման տեխնոլոգիա, սա այն թռիչքը չի, բայց կարամ ասեմ, եթե այսա առաջի տեսակներ, սա երկրորդ տեսակներ, երրորդ տեսակին եկեք հարգանք տանք, եթե ինքը ճիշտ չի, հետ կվերցնեմ խոսքերս, երրորդ տեսակը այս դրոն, եկեք էլի թրիչք համարենք, բայց ինք իրա տեխնոլոգիաներով, վերև ես պատմեցի ինչ կատարվեց, ինք կարակ դեբագում օգտագործեք, կարակ թռնեք ծրագրից որևէ տեղ, կարճ ասած ծրագրավորմանը ինք օգտակար, ասեսեք վատ բանը լավ լինի տեխնոլոգիա համացրած, ես էլ է նորություն, ինչ աշանակում վատ բան անեմ, որ լավ լինի, բանից պարզում է հնարավոր, գործիք է սա, այդ գործիքը մենք կարող ենք փորձենք, օգտվենք, գնանք, սա իմ սխեման էր, որը որ ես ես ներկայացրեցի, եւ մնում է օրինակը, copy paste եւ control f-ing, նայում ենք, ուրեմն մշակում գոյությունը եղավ, այստեղ ես կավելացնեմ իմ console write line-ը, կարևորը չմոռանաք, սա երևի բոլոր լեկցիաներում կարևոր, մի խանգարեք երեխեք, տեսեք, կարևոր, եւ control f-ing նորից, կարևորը կա հաստատ, արդեն մենք կարող ասենք հարց առաջանար, դրոն արտակարգ իրավիճակը առաջացնում, կարևորը կորցնենք, կարևորը որ կարևորը չենք կորցնում, շատ լավ, ինչ արեցինք ստեղ, draw ենթադրում է, որ բեն բաժանել եք 0-ի եւ չէ, ան բաժանել եք b-ի եւ բեն 0-ը եղել, ենթադրենք, այս 0-ի բաժանման երևույթ, երևակայություն, վիրտուալիզացիա է սա, սուտ բան է, եթե տենց վերցնենք, բայց ինքը ստեղից անպայման պետք է թռնի ստեղ, մշակում, այսինքն ստեղ ինչ ծրագիր գրած է ինքը կաշխատի, ես կարող եմ նույնիսկ e-ով իրան օբյեկտ դնել աշխատացնել, սա առաջնային չէ, արդեն վերևի օրինակը ցույց է տալիս, ուրեմն մենք իրավունք ունենք կատարենք թռիչք, խնդրեմ, ահա եւ կարեւոր եւ մշակման տեխնոլոգիան մեզ տվեց, ահա եւ հաջորդ փոքր օրինակը կամ հաջորդ փոքր տեխնոլոգիան, որը որ ծրագրի մի հատվածից մյուսներ թռնում, դրոյեր գրում, եւ մենք թեմա կունենանք սրանից հետո, դուք կտեսնեք, որ մենք կարող ենք արտակարգ իրավիճակ անենք, այստեղ անպայման գրած է new exception, այսինքն new օբյեկտը ոնց որ պարտադիր է, հակառակ դեպքում հարց առաջանում, բա ուր թռնել, տեսեք,
մենք վերևի օրինակ կունենանք, արդյոք ես կարող եմ sense draw անել, տեսեք, այսենց։ Ինքը ինձ տվեց կարմիր, թույլ չտվեց, բայց մենք ապագայով եմ խոսում, կլինի տեղ, որ sense թույլ է տալիս, առանց պարամետր, հետաքրքիր է, ուժեղ ֆիրմաներում սիրում են սա հարցնել, սա գաղտնիք է փոքր։ Մենք դա կանս հատուկ վերնագիր ունեմ դրա համար։ Անից որ դա մշակված է գործատուներին ուսումնասիրելուց հետո, որ իմ դպրոցականները ուսանողներից տեղը ընդունվեն գործի, լավ, թող չլինի տեղը բառը սիրուն չէր։ Փոքր օրինակ եւ մենք կվերջացնենք։ Խնդրեմ։ Ուրեմն դրոն իմացանք ինչա։ Մի վարքյան, օրինակի կրկնություն կլինի, առանձնապես ոչինչ չի լինի, ուղղակի էլի 0-ի են բաժանում, բայց ուշադի նայեք, ամբեի չի բաժանի։ Ինչու՞ համար։ Ոթոր break continue, հիշում եք break-ը, return-ը, program functional programming-ի ավելի նման քան object oriented։ Այո, խամրացա, որտեվ ես ստեղից թռիչք եմ կատարել եւ երբեք սրա ձեռքը չեմ ընկնի։ Սենս կնայենք հարցին։ Եթե ինքը exception-ը հարցրել, նայում աստեղ ինչ exception կա, ուզ դրա ըստ դրա ինքը փորձում աշխատել։ Ինչն աստեղ հետաքրքիր։ Message անցել ենք, stack track, track stack, stack trace, trace-ը չենք անցել եւ help link նույնիսկ ինքը ունի։ Մեր ծրագրում դա, չգիտեմ նշել եմ թե չէ, դա ցույց է տալիս, որ ո՞ր սայթից, ո՞ր link-ից կարող եք մշակում վերցնել, տեսեք, մեզ ցույց է տալիս նույնիսկ այդ գործողությունը։ Իսկ trace-ը, եթե ես չեմ հասարակ, այստեղ stack trace-ը կա, եթե վերևի օրինակում չկա, նայեմ, չէ, չկա։ Ուրեմն եկեք դա մենակ դա ուսումնասիրենք, շատ լավ։ Ուրեմն փորձեմ, դե քանի որ ես հիմա ինտերնետով չեմ ուզում մտնեմ Altdar, այնտեղ ձև կա, այնտեղից ուղարկեմ, պետք է Altdar-ում դա հաշվի առած լինի, սայթը կկանչի, բայց այնտեղ ես օգտակար բան չունեմ, որ զարգանամ դնեմ, կասի դուք ո՞ր դասին եք, մի գեղեցիկ բան կարող եմ կատարել։ Ինչևից է, final-ին պայմանավորվել ենք, որ միշտ կա, եւ այստեղ final-ի մասին ես մի թեթև կխոսեմ ավելին։ Տեսեք, ուրեմն ինքը exception առաջացրեց, տեսեք, գրածա system exception, ամենամեծ exception-ը, եթե դուք draw ուզում եք, ասենք անունը տեսնեք, ինչ exception-ա, ես այդտեղ կարող եմ գրել divide by 0, ահա, ուրա, divide by 0 exception, եւ հետաքրքիր է, սա կմշակի թե չէ, որտեւ սա երեխայ է սրա նկատմամբ, ենք կմշակի թե չէ, փորձարկում ենք, տեսեք, divide by 0-ն եղավ, այս գիծը եղավ, գրեց որտեղ է տեղի ունեցել, Պարզա, ուրեմն divide by 0 կարող եմ այս exception-ը, որը սա կատարվելա, սա վերցելա, message-ը տվեց, track stack trace-ը տվեց, hyperlink http help link-ը չտվեց, որովհետև ոնց որ ես հասկացա, որ այդ դրա այդ ինտերնետից պետքա վերցնի։ Ինչևիցե, մենք այդպիսի անցում թրիչ կատարեցինք, եկեք final-ին էլ մի քիչ խոսեմ եւ փակեմ այս թեման, հեշտ երկու թեմաներ անցանք, գուցե հեշտ բացատրեցի, տեսնենք final-ին ինչի համար է ընդհանրապես։ Մենակ նա չի, որ եկել եմ ստեյցիոն ասեմ գնամ։ Ցիրունա, բայց դուք ստեյցիոն եք ասում այն դեպքում, երբ որ մի կարգու կանոնված օբյեկտ գործով եք զբաղված։ Եկել եմ ասեմ ստեյցիոն, մեկի դուրս ծեցում եք, ասում եք եկել եմ ստեյցիոն ասեմ գնամ։ Միսակ չի ասում։ Այսա նույնն է։ Դուք ձեր հարևանի դուրը հիմա որ ծեցեք, ասեք ստեյցիոն ու գնաք, նույնը կստացվի, ինչ որ այս final-ին գրածա սա։ Ուրեմն final-ում շատ դեպքերում իրայություն ասեմ, շատ օբյեկտներ, եթե մի վատ բան ա լինում, կիսատ պրատ հայերեն ասած, կիսատ ա մնում։ Եվ եթե հանկարծ լինելու է exception, file եք բացել, internet եք բացել, վերջի կիսատ գործեր կան։ Դուք ստեղ գրում եք այդ կիսատ գործելու փակելու տեխնոլոգիան։ Դուք միշտ համոզված եք, որ վերջին հաշվով այս վերջինը, որը որ կարևորը սուր էլի կորավ կարևորը։ Այս վերջին հաշվով console write-ն կարևորը ստանալու համար ես պետքա գրեմ մեկը։ Կարևոր։ Այս կարևորը ստանալու ժամանակ գուցե արանքում այս exception-ի ժամանակ կլինեն դեպքեր, որ ծրագրավորողը համակարգիչը չի հասկանա, ծրագիրը չի հասկանա։ Դուք ունեք բաց ֆայլ, ֆայլ մուտքել, ի բաց թողեք, որ ինչ անեք, կասեր ինչ որ մեկը։ Պարզ է, ուրեմն բաց ֆայլ ունեք, descriptor-ը կոչում, descriptor-ը պետքա փակել։ Սա ուղղակի C#2, IO, input-output, file-եր եւ այլն։ Պատասխան հետեւյալն է, այո, այստեղ գրվում են իսկապես շատ կարևոր հրամաններ, տեղ կա։ Ուրեմն final-ին հարևանի դուրս եցել եւ station ասելը չի։ Final-ին finally է իսկականից, ինչ որ բան անհրաժեշտ է վերջացնել ու դուք գրում եք այստեղ դրա հետ կապված։ Ոնց որ վերջացրեցի,
Շարունակենք հաջորդ դասը։